Իմպիչմենտի այդ գործարքի վերաբերյալ դրական։ Ես ոնց կարող է խոսքի չընդունեմ։ Ամեն ինչ, ինչ կախված է խոսքից, ներկա իշխանության, ինչ որ փոփոխություններ կամ այս իրավիճակից մի ձևի դուրս գալու ու առաջի պատճառները, որ մենք այսօրվա իրավիճակում ծանր կարգավիճակում ենք գտնվում, ներկա իշխանության բանն է, չէ, իրանց կառավարելու այդ բաներով է։ Ինչ կախված է ներկա իշխանության, թե հրաժարականի հետ, թե ինչ որ ասում է ձևաչափը, ինչ որ ասում է փոփոխություններ մտցնելու հետ, անձամբ ես որպես արցախցի, որպես տուժված այս իշխանության կողմից եկած հասած այս իրավիճակում անտուն անհայրենիք, ու այս իրավիճակում էլ այդ իշխանության կողմից ոչ բավարար, ոչ բան մոտեցումների տեսնելով ես ականատես լինելով, իմ դիրքորոշումը սենց է։ Ու միշտ էլ տենց եղել է իմ բոլոր հարցազրույցների թե ժամանակ, թե բոլոր տարբեր մասնակցության գործողությունների մասնակցության ընթացքում։ Ես հիմիկվա իրավիճակում իմ խորհրդի որոշումը կայացնելով, դա իրոք ինձ համար եղել է շատ ծանր, շատ երկար մտածելով, երկար խոսքի որոշում կայացնելու այդ պահը գալով, ես մի քիչ հետ եմ գնացել Արցախ մտքերով։ Արցախում գտնվելու ժամանակ ես ականատես եմ եղել այն ժամանակվա իշխանության ժողովրդին մոլորեցնելու, ժողովրդին ոչ ճիշտ ներկայացնելով իրավիճակը, Արցախը կորցնելուց հետո ես արդեն իմ մեջ խոսք եմ տվել, որ ես ժողովրդին էլ չեմ խաբելու, մտքեր չի լինելու, որ մարդ մեկը տեսնեմ ինչ որ խաբելու կամ էլ ինչ որ մոլորեցնելու բանում, ես որտեղ լինեմ այդ բանում ներգրաված կամ էլ ինչ որ գործնական պրոցեսների մեջ, կախված, նորից եմ ասում, թե այդ ձեր ներկայացրած հարցերի շուրջ է, մենակ արցախահայության հետ կախված է, ես միշտ լինելու եմ անկեղծ։